Բարև ձեզ սիրելի քույր եղբայրներ։ Այսօր մենք կսերտենք հոբի գիրքը։ Հոբի գիրքը ընդհանրապես ինձի ցնցել է սիրելի քույրեր եղբայրներ։ Շատ խորը, շատ կյանքի գիրք է, որ երեք այսօր հավիտյան նույնն է եւ սա կատարվում է ամեն հավատացյալի մեջ։ Դրա մենք հիմա կսերտենք ու ամենքսել կհամոզվենք, որ իրականում այս հասկացողությունը մեզ շատ կարևոր է, շատ պետք է մեր կյանքի ապաշխարության ընթացքի համար։ Եկեք ամեն բանից առաջ աղոթ կանենք, խնդրենք Տիրոջ ներկայությունը կրկին ու կրկին անգամ ու նոր սկսենք սերտել հոբի գիրքը սիրելիներ։ Ամենակարող իմ հայ, շնորհակալ ենք քեզանից։ Մեծարում ենք քո բարի անունը իմ Տեր ու խնդրում ենք ինչպես միշտ քո սուրբ ներկայությունը լինի այս վայրում ամենակարող իմ Տեր։ Ամեն մարդու տեսողության մեջ, լսողության մեջ, խոսքի մեջ, սրտի մեջ դու բնակվես իմ հայր։ Քեզանից թող լինի ամեն բանը։ Ամեն մարդ իրանից ոչինչ թող չանի օրհնալ իմ Աստված, որտեղ մարդու արածը քեզ հակառակա, հոգին հակառակա իմ Տեր։ Փառք քեզ։ Մենք խոնարհում ենք քո առաջ։ Շնորհակալ ենք, որ դու աղոթներ լսող Աստված ես իմ Տեր։ Շնորհակալ ենք, որ հասնող ու օգնող Աստված ես իմ Տեր։ Շնորհակալ ենք, որ կարեկից ես լինում մեզ փորձությունների ժամանակ եւ առաջնորդում ես մեզ հավիտենական կյանք դեպի իմ Տեր։ Փառք քեզ։ Խոնարհում ենք քո առաջ ու մեծարում ենք քո բարի անունը։ Ամեն։ Ամեն։ Սիրելի քույրեր եղբայրներ, հոբ գիրքը, հոբ նշանակում է աղաղակող, ցաված։ Ամեն մի հավատացյալ իր ծնունդից սկսված, ամեն մի հավատացյալ, մինչև անգամ ես կասեի, որ աշխարհի մարդիկ են, փորձությունից ձեռք բերում իմաստություն, փորձության ժամանակ ձեռք են բերում ճշմարիտ ելք, փնտրում են ճշմարիտ ելքը, փորձառություն են ձեռք բերում մի խոսքով, բայց հոգևոր կյանքի մեջ մեր ներսի փորձառությունը, որը շատ կարևոր է, որը շատ թանկ է ամեն հավատացյալի համար, պետք է մարդը անցնի, պետք է այդ փորձառությունը մարդը անպայման անցնի, որպեսզի հասնի փառած պսակին։ Տեսեք, այստեղ Հակոբոսի թղթերի մեջ ասում է. երանելի է այն մարդը, որ համբերում է եւ համբերում է փորձառության, որտեղ կյանքի պսակը կառնի։ Եթե փորձվելով ընտիրը գտնվի, կյանքի պսակը կառնի։ Սիրելիներ, պետք է փորձառություն։ Միտեղ ասում է, որ եթե ուզում ես աստվածապաշտությամբ ապրես, անպայման պետք է փորձություն կրես։ Աստված Աստծո մեզ ասում, փորձությունը շատ օգտակար է, մենք շատ ժամանակ տրտնջում ենք։ Աստված ասում է, քեզ քո կարողությունից բարձր փորձություն չի թույլ տա Աստված։ Ուրեմն իմ կարողության չափով է փորձություն թույլ տալի Աստված, որ ես իմ կարողությունը բարձրացնեմ, ամրացնեմ։ Ոսկին կրակով է ձուլվում, նորից ասում Աստվածաշնչի մեջ։ Մենք էլ ենք ձուլվում փորձությունների մեջ։ Մենք էլ ենք ամրանում ու ամրապնդում փորձությունների մեջ։ Իսկ Տիմոթեոսի գլխի մեջ, երրորդ գլխի մեջ ասում է. սարկավագները թող փորձվեն, հետո այն պաշտոնը կրեն։ Թող սա, եթե մեկը ուզում է սարկավագության ազդում, ուզում է սարկավագ լինի, թող սկզբից փորձվի։ Հասկանում եք սիրելիներ, եթե սարկավագը կամ հովիվը կամ երեցը եւ այլ եպիսկոպոսը փորձությունը չանցնի, միանգամից նստի այս իր պաշտոնին ծառայությանը, ասենց ասած, նա ինչ կանի, եթե փորձությունը անցած չլինի, ինչ կանի։ Կոպիտ կվարվի սաղի հետ, իր մարդկային առաջ կտանի, իր մտքերով կառաջնորդվի, չգիտես, կլսի ուրիշների խորհրդին, ուրիշների խորհրդով կառաջնորդվի եւ այլ։ Բայց եթե փորձությունը անցնի, ինքը այս բոլորի վրան իշխան կլինի արդեն Աստված։ Ինքը էլ ուրիշներին չի լսի, հապա Սուրբ Հոգուն կլսի։ Իսկ եթե ուրիշները Սուրբ Հոգիով իրան մի բան ասեն, ինքը կլսի, կհասկանա, կմիաբանվի։ Դրա համար կարևորը պետք է փորձությունը։ Լավ, սերտենք հոբի գիրքը, ամբողջ հոբի գիրքը սիրելիներ, հենց այդ փորձառության մասին է գրված, որ փորձության է գնում եւ կատարյալ գտնվելով իր փորձության մեջ Աստված օրհնում է իրան կրկնակի օրհնությունով։ Տեսեք, առաջի գլխի մեջ գրված է. մի մարդ կար Հուս երկրում է, անունը Հոբ։ Հուս նշանակում է հաստատություն։ Մենք բոլոր հավատացյալներս էլ հաստատուն ենք, հաստատուն երկրի մեջ ենք ապրում։ Մեր ներսի աշխարհը հաստատուն է Աստծո հավատքի վրա։ Մենք հաստատ ենք, հավուզված ենք։ Եվ նա կատարյալ էր։ Եվ նա բոլոր արևելացիներից մեծ էր։ Ուներ 7 որդի եւ 3 աղջիկ, եւ շատ հարստություն։ Նկարագրում է հավատացյալի դիրք ու դրվածքը երկրի վրա,
Տեսեք, հələ հոբի անունն էլ ես կուզեմ մի փոքր խոսանք հոբի անունի վրա հովել, հոբ աղաղակող նշանակում է, որ փորձության ժամանակ դու ցավում ես զգում ու աղաղակում ես Աստծուն։ Այսինքն աղոթող եւ փորձության մեջ գտնվող մարդու մասին է այս Աստված հոբի գիրքը գրված, որը ամեն մի հավատացյալ նորից եմ կրկնում անցնում է այդ փորձությունը։ Այդ կյանքը, այդ իրավիճակը անցնում է։ Եվ տեսեք, Առաջի գլուխ 6-րդ խոսքի մեջ գրված է. Աստծո որդիները եկան Տիրոջ առաջին կանգնելու, եւ Սատանան էլ եկավ նրանց միջումը։ Ինչ ասա նշանակում, սիրելիներ, ոնց կարա Սատանան Աստծո որդիների մեջ լինի, գա կանգնի Աստծո առաջ, Աստծո որդիների հետ միասին։ Սա տեսեք ինչ խորհրդապատկեր է, սիրելիներ, լույսը խավարի հետ կապ չունի, ընդհանրապես իրար չեն ճանաչում։ Բայց այս խորհուրդը, տեսեք ինչ է նշանակում, սիրելիներ, երբ որ ամեն մի Աստծո որդի Ես դու ով էր որ կլինի ամեն մի հավատացյալ մարդ երբ է կանգնում Աստծո առաջին ասում է եւ Աստծո որդիները տեսեք Աստծո որդիները եկան Տիրոջ առաջին կանգնելու երբ ենք մենք Տիրոջ առաջին կանգնելու գնում երբ որ ես մեկին մի սովածի հաց եմ տալի մի կտոր կամ ասենք ողորմություն եմ անում կամ համբերում եմ կամ ներում եմ իր չար իրավիճակների մեջ դա նշանակում է ես Աստծո առաջին եմ կանգնում Սիրելիներ այս կյանքը լի է այդ իրավիճակի մեջ այս հոբի գիրքը հոբի կյանքը այս աղաղակող ցաված կյանքը փորձության կյանքը մեր շրջապատի մեջ է սա Աստծո կամքն է Աստված ուզում է որ տենց լինի որ մենք հաղթենք իշխենք դրա վրա խաղաղության հանգստությամբ ապրենք այդ կյանքը երբ որ ես Տեսեք Հիսուս Քրիստոսն ասեց ամենամեծ պատվիրանն ու ամենամեծ մեր գործը առաջադրված առաջարկած գործը Քրիստոսի գործը որ մեզ տվեց որն էր որ մենք քարոզենք մարդկանց որ մենք հոգիներին փրկության բերենք որ մենք մահից կյանքի բերենք մարդկանց մեռած մարդկանց հարություն տանք մեղքի մեջ մեռածներին քարոզելով հարություն տանք ու բերենք հավիտենական կյանքի մեջ սա է ամենակարևոր ու առաջի մեծ գործը մեր Աստծո առաջին։ Երբ որ ես քարոզություն եմ անում մեկին, կանգնում եմ Աստծո առաջին։ Կամ դու, կամ ինչ-որ մեկը։ Սա է նշանակում, Աստծո որդիները կանգնեցին, գնացին կանգնելու Աստծո առաջին։ Ես կանգնում եմ Աստծո առաջին, ես մարդու հետ խոսալուց, անհավատի հետ խոսալուց։ Այս անհավատը ես քարոզում եմ, որ Աստված կա, Քրիստոս կա, հավիտենական կյանք կա, հավատա, որ փրկվես։ Ու ինքը ծիծաղում է ին վրա։ Ինքը ծիծաղում է ին վրա։ Սիրելիներ, տեսեք, ես Աստծո որդին եմ կանգնեցի Աստծո առաջին, ես քարոզեցի, ինքը ծիծաղած, ու Սատանեն էլ է մեր մեջ, ոչ թե մեր մեջ, մեր հետ, գալի Աստծո առաջ կանգնելու, այսինքն ուշադրի եղեք, որ հասկանաք սիրելիներ, երբ որ ես քարոզում եմ ինքը անարգում է, ծիծաղում է, քմծիծաղ է տալի, Սատանեն ասում է, հայա Սատանայի որդի են դրանք, թող մի քարոզի, Սատանեն կանգնած է մեր հետ Աստծո առաջին նորից Սխալ միտք է տալի, հերիքա դե քարոզեցի, տեն մեզ չի հավատում էլի, էսի մեր եկեղեցուց չի դրան մեր քարոզի։ Սատանեն կանգնում է մեր հետ Աստծո առաջին, սիրելիներ։ Եվ մեզ պետք է ու պարտադիր է, որ հոբի այս երկու փորձությունները անցնենք, որպեսզի Սատանեն փախչի, հեռանա մեզանից, վայր ընկնի Աստծո առաջ կանգնելուց, ել չկանգնի Աստծո առաջին։ Որ մենք երկրի վրա ապրենք ինչպես երկնքում։ Եթե Սատանեն կապնվի այդ փորձությունները մեր կողքի մեր վրա չազդեն, մենք դրախտային կյանքում ենք, երկնքի առկայության մեջ ենք ապրում։ Հիսուսն այց ձեր մեջ փնտրեք, ես արդեն գտնում եմ իմ մեջ խաղաղությունը, երկնքի առկայությունը։ Դրա համար պետք են այս փորձությունները անպայման, անշուշտ պետք է որ մենք հաղթահարենք նրանց։ Հաղթահարելով եմ դիր գտնվեք։ Տեսեք, երբ որ կանգնում են Աստծո առաջին, Աստված Սատանային հարց է տալի, որտեղից ես գալի։ Դու հակառակորդ, ինչ գործ ունես իմ զավակների հետ, իմ զավակները քարոզություն են անում, դու որտեղից ես գալի, դու խես եկե խառնվել, ես երկրի վրա շրջելուց եմ գալի, նա իշխանություն ունի Աստվածանից, երկրի վրա շրջողներին փորձելու, երկրի վրա հասկացողություններ սա է, այս մեր երկիր մոլորակի մասին չի ասում Աստված, երկիր մարմնավոր, գիր, մարմնավոր հավատացյալների մեջ շրջելուց եմ գալի, Այսպես է պատասխանում Սատանան Աստծուն։
Եվ Աստված ասում է, դե լավ, թեկուզ մարմնավորների մեջ ես ման գալի, ես իմ օրենքը տվել եմ մարդկանց, օրենքը կատարում են ու երկրի վրա, այսինքն մարմնավոր լինող մարդ կար մի հատ Հոբ անունով, որ աղաղակում է, գիշեր-ցերեկ ինձ է կանչում։ Ինքը արդար է, արդարություն է փնտրում, իմ օրենքն ու կանոնն է պահում։ Ինքը Աստվածապաշտ ու Աստվածավախ մարդ է, տեսար, որ ինքը ինչքան կատարյալ է։ Եվ հակառակ միտքը սիրելիներ, ասում է ոչ, եթե դու կպնես իր մարմնի, կներեք ստացվածքին, կտեսնես ոնց հայոյի քեզ։ Հակառակ միտքն է ասում էսի։ Ստացվածքի պատճառով դու ցանկապատել ես Հոբին։ Ամեն ինչը օրհնել ես իրա։ Եթե դու կպնես իր հարստությանը, ինքը քեզ քո երեսին կհայոյի։ Եվ Աստված թույլ է տալի։ Տեսեք, սիրելիներ, շատ ես աթեիստից եմ լսել, ասեց, որ ծիծաղալով ինձ ասեց, ասուն բան արեց, համոզեց սատանան, ստիպեց սատանան խեղճ Հոբին ինչ օրը գցեց Աստված, փորձության մեջ գցեց։ Ոչ, սատանան չի համոզում, սիրելիներ։ Սատանան իրավունք չունի համոզելի։ Աստված գիտի, որ Հոբը մինչև այս փորձությունները չանցնի, նա չի կարա կատարելության փառած պսակին հասնի։ Թեև այստեղ գրում է տեսար իմ Հոբը կատարյալ է, Աստված ասում, բայց կատարյալ է իր հասակի մեջ։ Մենք ամենքս ասու առաջին կատարյալ ենք մեր հասակի մեջ։ Իմ երեխեն 2 տարեկան կատարյալ է իր հասակի մեջ։ 10 տարեկան երեխես կատարյալ է իր հասակի մեջ, չափահասը իր հասակի մեջ։ Հասկանում եք, ամեն հասկացողությունը, եթե նորմալ է, երեխուն, եթե 5 տարեկան երեխուն ասում ես մեկին գումարած մեկին չանեմ, չի հասկանում, խփում է, անդադ ջարդում է, դու զգում ես, որ մի բան նորմալ չի։ Բայց եթե պատասխանում է, եթե դու իրան սովորացնում ես, ինքը ընկալում ու պատասխանում է, կատարյալ է այդ երեխեն։ Թեև մեկին գումարած մեկ ընդամենը նա գիտի, բայց նա կատարյալ է։ Իր հասակի մեջ։ Նույնպես թե Հոբը երկրի վրա օրենքը պահելով, այսօր շատ մարդիկ կան, օրենքն են պահում, գիրն են պահում, բայց կատարելության են ձգտում, գիշեր-ցերեկ աղոթք են անում։ Եվ Աստված հպարտանում է իրանցով, նու հպարտանալ ասելը գիտեք, որ նա ուրախանում է իրանցով։ Բայց թույլ է տալի փորձություն, որտեղ երկրի վրա են նրանք ապրում, որտեղ մարմնավոր գրով են նրանք ապրում։ Ու այդ փորձությունից հետո վերջի գրքի մեջ մենք կկարդանք, որ Հոբը, երբ որ Աստված Հոբին հանդիմանեց, Հոբն ասեց. Ես լսելով էի լսե քո մասին, բայց հիմի տեսնում եմ քեզ, արդեն կատարյալ էր Հոբը, արդեն հոգևոր էր Հոբը, տեսնում էր ասում։ Այսօր մարմնավոր մարդիկ, այսինքն ովքեր որ մարմնավոր են, ովքեր որ հավատացյալները մարմնավոր գրով են պաշտում ասում, նրանք ասում չեն տեսնում, նրանք լսելով լսեր են ասում ասի։ Գիտեն Աստված ծոթերի մեջ է, երկնքում է, չգիտեմ ուր է, երկինք հասկացողությունը չեն պատկերացնում ինչև անգամ։ Նույնը Հոբն է, բայց երբ որ փորձություններն եղավ Աստված խոսած իր հետ, Հոբը կատարյալ եղավ, արդեն ասեց հիմա աշկսա տեսնեմ, թեև խոսացել եմ, չեմ խոսած, երես բերանից եմ դնում։ Արդեն կատարյալ էր Հոբը ու օրհնվեց իր ամեն ինչը կրկնակի, Աստվածաշունչն ասում։ Տեսեք, սիրելի քուրեր եղբայրներ, լավ, առաջ չգնենք հերթականությամբ սերտենք, մի քիչ շատ ծավալուն է այս թեման։ Դրա համար ես վախում եմ, որ մի տեսաժապավենով չհասցնեմ, չկարողանամ ամբողջը ներկայացնել։ Դրա համար ուշադիր եղեք, ընդհանրապես Աստծո խոսքը խտասված է։ Ով հոգևոր է, կլսի, կհասկանա ու ամեն մի խոսքի այս բացատրության մեջ լիքը նորից հայտնություններ կստանա։ Իսկ ով գրով մարմնավոր է, կանջատի չի լսի կամ կձանձրանա կամ դեմը կքնի։ Հասկանում եք, սիրելիներ, ես չեմ անարգում։ Դուք ձեր հասակի մեջ եք, բայց աճեք, մի մնացեք այդ վիճակի մեջ։ Լավ, և Աստված Հոբին սատանային ասաց, գնա կպի իր ստացվածքին, գնա կպի, ես ուզում եմ, որ իմ Հոբ ծառան կատարյալը լինի, որովհետև երկրի վրա է, սատանան երկրի վրա շրջելուց էր գալի, Աստված ասեց, տեսար երկրի վրա իմ ծառա Հոբի, հասկանում եք, տեսակ մարմնավոր շարժվող, բայց իմ ծառան է, ինձնից վախենում է, Աստվածապաշտ է, և ասեց գնա կպի իր ստացվածքին, ստեղ սատանեն գնում և կպնում է Տիրոջ ստացվածքին, Հոբի ստացվածքին կներեք արդեն։ Եվ տես Աստված ասում է քո ձեռքին է նրա ստացվածքը, գնա ու կպի, և սատանեն կայծակային արագությամբ հարվածում է մի անգամից, Աստվածանից թույլատրություն ստանալով, այսօր թույլատրություն ունի,
Սատանան Աստվածանից մեզ կայծակնային հարագությամբ հարվածելու լուբոյ պահի մեջ, եթե մենք կխախտենք օրենքը, եթե ցանկը մենք խախտում ենք, Սատանան իրավունք ունի, Աստված ասես գնա կպի։ Կպնում Աստված, մեր հասակի, մեր փորձությունը չի տրվում մեզանից ծանր ու բարձր, մեր չափի մեջ է տալի, մեր կարողության չափով Աստված տալի այդ փորձությունը։ Ու երբ որ տեսնում ես եթե այսօր այս օրենքը խախտեմ, տեսեք սիրելիներ, այս աչքիները եթե գցեմ այս քարերի վրա, կջարդվի, ապակիա որովհետև։ Հեռախոսը գցեմ կջարդվի, բաժակը շուշեն, գցեմ օրենքա, սա կանոն է, ֆիզիկական կանոն է։ Ցեղողականության ուժի շնորհիվ, ապակու, փխրունության, չգիտեմ ինչի շնորհիվ, ինչքան ուժ կպա ջարդվելու է։ Սա օրենք է, սա չես կարա դու խափանես, զաշչիտնիկ կարող է դնես, որ չջարդվի եւ այլ, բայց համենայն դեպս, եթե կպահավ օրենքը օրենք է։ Եթե զաշչիտնիկ դնես չի ջարդվի, զաշչիտնիկի տակ արդեն չակուջով խփես նոր կջարդվի եւ այլ, ամեն ինչ ունի իր օրենքը։ Դրա համար հոգեվոր կյանքի մեջ էլ օրենք կա, օրենք գոյություն ունի։ Եթե ես գողություն անեմ, Աստված թույլ է տվել Սատանային, Սատանան կհարձակվի ու ինձ կավիրի, իմ ներսը կավիրի, ինձ խայտարակ կան, ինձ բերտերը կգցի, ինձ չգիտեմ ինչ կան, իմ երեխեքի մոտ ամոթով կթողա, իմ ներսի աշխարհը, մտքի աշխարհը կփոխի, կտանի իր կողմը։ Եթե ես չարություն անեմ, Աստված թույլ է տվել Սատանային, որ պետքա Սատանան հարվածի։ Սա այս միտքն է, Սատանան ինքը իրանով չի հարվածի ինձ, եթե ես չարություն չանեմ։ Եթե ես ծխելուց ազատվել եմ, 30 տարի առաջ ես թողել եմ ծխել, ու մինչև այսօր չեմ ծխել։ Կողքից ծխում է։ Շատ խանութ եմ մտնում սիգարետներ լիքը։ Եվ այլ։ Բայց ես հասկանում եք, ես արդեն ազատ եմ, չի ձգում ինձի։ Սատանան չի ասում, «Վայ դες ինչ լավ է, թազա ֆիրմա է»։ Փափուկ մուխ է, եւ այլ, մի հատ փորձի։ Չի ասում ինձի չկա որ դեվեց Սատանան, որտեղ կապնված է, ես հաղթել եմ այդ փորձությանը։ Էլ Աստված թույլ չի տալի, որ ինքը մոտենա ինձի։ Իսկ այն ժամանակ, որ նոր էի թողել, թույլ էր տալի։ Թույլ էր տալի փուլերը որ ասներ, թե որ կամրապնդվեր, փորձություններ թույլ տալի, որ տենում ինգերս ծխմա, թազա ֆիրմա մի հատ էլ հյուրասիրմա, կամ տեսնում են նստած խմում են, հյուրասիրում են, փորձում էր էսի Աստված։ Իսկ հիմի բոլորն էլ խմում են, բոլորը ծխում են, բայց ես կապել եմ, արդեն չկա իմ մոտ։ Սատանա, որ Սատանան ինձի փորձի, ասի, ես կհամոզեմ, որ ինքը ծխի։ Ոչ, արդեն կապված է այդ ծխելու ոգին իմ մեջ։ Դրա համար սիրելի քուրիս եւ եղբայրս, եթե ես այսօր կամ դու այսօր սուտ ասես մեկին, աֆերստություն անես, քո մտքի մեջ ուրիշ բան մտածես, լեզվով ուրիշ բան ասես, Սատանան պատրաստ է քեզ փորձելու։ Աստված թույլ է տվել։ Հարվածելու։ Ես լսել եմ հավատացյալներից, ախր ես ինչ էի արել, որ սենց եղավ է, ախր այնքան բան ենք արել մենք, որ Աստված ուզում է դրա մեջ մեզ կոփի, կատարյալ անի։ Բայց քանի որ մենք չենք հասկանում, սկսում ենք մեզ արդարացնել, հեսա կարդանք ոնց որ Հոբն է արդարացնում ինքը իրան։ Տեսեք, երբ որ Սատանեն իր ստացվածքը, անասունները, 7 հատ տղա ուներ 3 հատ աղջիկ, բոլորին Սատանեն սպանեց մի օրվա մեջ, բոլորին կործանեց, սենց ասած։ Եվ եկան Հոբին ասեցին իր ծառաները, որ էլ դու ոչ մի բան չունես, եւ այլ, պատմեցին ոնց է եղել, սպանել է սաղին, հոտերը գողացել են, սատկել են, կորել են, կայծատնախփել եւ այլ։ Հոբը ինչ արեց։ Պատառեց հակուստը գրված է։ Խուզեց գլխի մազերը ու ընկավ գետնի վրա ու ասեց. «Մերկ դուրս է եկե մորս արքանդից, մերկ եկել էի, մերկ էլ պետքա գնամ»։ Աստված տվեց, Աստված էլ տարավ։ Հոբը սենց ասեց, բայց տեսեք սիրելիներ, շատ մարդիկ երանի են տալի, իրոք երանելի է այս վիճակը, եթե կատարյալ ըլնենք, մինչև վերջ համբերենք այդ փորձանը, բայց շատ են ասում են, Հոբի պես ով կարա լինի, Հոբը տենց արել, ոչ, մենք բոլորիս տրված է, որ մենք ըլնենք Հոբի պես, Հոբը մեր մեջ այդ կյանքը մենք պետք է ապրենք ու անցնենք։ Անպայման Աստված մեռած չի, դա պատմություն չի, որ լսենք Հոբի մասին ու երանի տանք Հոբին ու պրծնի դա ոչ, սա գրվել է, որ մեզ այսօր մեր ապաշխարության համար, մեր հոգիների փրկության համար լինի օգտակար։ Լինի մեր մեջ, կենթանի լինի, Հոբը իր պատմությունով կենթանի է մեր մեջ։ Մնում մենք հաղթահարենք Հոբի պես Սատանային։ Մնում մենք Աստծո կանոնները պահենք, Աստծո խոսքից դուրս չգանք, հենց դուրս եկանք ոտատակ ենք ելնելու, տրորելու է մեզ Սատանան։ Սա կանոն է, օրենք է սա։
Տեսեք, հոբը երբ որ այդքան փորձությունների մասին լսեց, մազերը խուզեց, շորերը պատառեց։ Սա ինչ խորհրդապատկեր է, սիրելիներ։ Շորը մենք գիտենք հակուստն է։ Շորը մենք գիտենք շնորհքն է, որը ծածկում է մեր մերկությունը։ Հոբը պատառեց իր շնորհքը։ Հասկանում եք, ամեն մի մարդ այս ծանր փորձությունների մեջ շնորհքից ընկնում է։ Հələ մտապետեք ձեզի մի հատ փորձություն ա որելեմ։ Դուք սիրո ժպիտով տանում եք, ոչ, նեղվում եք սկզբից։ Նեղվում եք, շնորհքից ընկնում եք, տագնապի եք մատնվում, դա նշանակում է շորերը պատառել։ Իր հանգստությունից դուրս գալ, իր խաղաղությունից դուրս գալ, պատառել այդ շնորհքը, որը ծածկում էր իր մերկությունը, ցույց է տալի իր մերկությունը, շորը պատառելը։ Իսկ մազերի մեջ մենք գիտենք, որ ուժն է, Սամսոնի մազերի մեջ էր ուժը։ Մազը խորհրդապատկերում է հեզության շնորհ։ Մազը միշտ խոնարհվում է, ինչքան աճի ներքև է իջնում, ցցված չի աճում մազը։ Մազին ինչքան օծանելիքով օծես, նա չի հպարտանա, կտրես մկրատով չի ցավա, վառես, խանձես կամ կեղտոտ թողած չի տրտնջասես, ինչ քեզ ընձի տես թողում։ Սա այդ շնորհքն է, որը մենք պետքա ունենանք, այդ մազը մեր պետքա երկար լինի, մեր ուժը մազերի մեջ է, խոնարհության ու շնորհքի մեջ է։ Համբերության ոչ հպարտության մեջ է մեր ուժը։ Իսկ հոբը կտրեց իր մազերը, այդ ուժից էլ ընկավ։ Հետագայում մենք տեսնում ենք, որ բողոքում ասուդ են, բողոքում մարդկանց դեմ հոբը։ Հենց այդ շնորհքից ընկնելու խորհրդապատկերն է սիրելիներ։ Եվ կինը մոտենում է։ Ու այդքան բանից հետո, երբ որ կտրվող շնորհքից ընկնում է, բայց ինքը խոսքով, լեզվով նորից չի հեռանում Աստվածանից։ Օրհնյալ լինի ասма Տիրոջ անունը, Տերը տվել է, Տերն էլ տարա։ Եվ տեսեք, երկրորդ անգամ է գալի, ասու որդիները գալիս են Տիրոջ առաջ կանգնելու սատաներն են նրանց միջումը, եւ Տերը սատանային նորից ասում, որտեղից ես գալի, տեսար իմ ծառա հոբին, սատանան ասում է երկրի վրա շրջելուց, տեսար ասում է ինչ էլ արեցիր, ինքը էլի հավատարիմ մնաց ինձի, պաշտեց, չհեռացավ, չանիծեց, չհայոեց ինձի, եւ հոբն սատանան ասում է կպի իր մարմնին, հես կպնես իր մարմնին, կտեսնես, որ ինքը քո երեսին քեզ կհայոյի։ Աստված թույլ է տալի, ասում է գնա կպի մարմնի, բայց հոգին չվերցնես։ Տեսեք, մեր ստացվածքն ու մեր մարմինը փորձությունը այդ անպայման պետք է անցնի։ Պետք է անպայման մենք մեր ապաշխարության ընթացքում անցնենք այս երկու փորձությունները, որ եկա հոբի վրա։ Նաև գալու է մեր վրա, ոչ թե ֆիզիկական, ճիշտ հասկացեք։ Ճիշտ հասկացեք, ֆիզիկական չէ, հոգևոր իմաստով գալու է մեր վրա, մեր ստացվածքին է կմնելու, մեր առողջությանն է կմնելու։ Որն է հոգևոր առողջությունը, կասեք իմի դու։ Հոգևոր առողջությունը այն է, որ ես հավասարակշռված լինեմ, եղբայրը խոսում է խոսքը չկտրեմ, անկապ բաներ չպատմեմ, մթնոլորտի իրավիճակը խաղաղությունից չփոխեմ, չգցեմ ուրիշ բանի, պոլիտիկայի մեջ չխառնվեմ, ինչ որ պատերազմական վիճակների մեջ չմտնեմ, սա առողջ հոգևոր վիճակ է։ Իսկ հիվանդ հոգևոր վիճակը պոլիտիկայով կզբաղվեն, չգիտես, ես իմում հոգսերով, ցավերով, աշխարհիկ մարմնավոր գործերով sense ասա։ Տեսեք, եւ հոբը սատանեն հոբին հարվածում է նորից ասու թույլատրությամբ, հարվածում է հոբին չարչար պալարներով, այսինքն ամենածանր, ամենացավալի, ամենադաժան հիվանդությունով։ Եվ հոբը այդ տանջանքների մեջ հոբի կինը ստեղ ասում է, հոբի կինը նրան հանդիմանում է, ասում է, դե հայոյ ասու աննում մահացի էլի։ Հայոյ ասու աննում մահացի էլի, էլե քո կատարելությունը բռներ ես։ Սա հոբի կինը չի, մարմին մարդ չի։ Հոգևոր իմաստով հոբի ցանկությունն է ներսից ասում է, դամար դե Աստված կա, սենց ուզում է ինքը ասի, որ դե Աստված չկա, բախ իսկան բանը թույլ տվեց։ Այդ մտքերը գալիս են, բայց հոբն ասում է, եդիս գնա։ Ես մենակ բարիք ընդունեմ Աստվածանից։ Եդիս գնա, ինքը իր մտքին ասում, եդիս գնա, այդ չար ցանկությանը, ինքը իր ցանկությանն ասում։ Հասկացեք սիրելիներ, հասկացեք, սա հոգևոր գիրք է, երբ փնտրեք ու գտեք ձեր մեջ։ Ձեր ցանկությունը հենց որ մի բան ասում է հակառակ ասում, դա հենց այդ կինն է քո։ Հենց Ադամի ցանկությունը։ Ադամի ցանկությունը ասես կեր, Ադամը էլ չհարցրեց։ Ախր Աստված արգելել է, ախր իր ցանկությունն էր, կերավ ինքը։ Եթե ցանկություն չուներ ուտելու չէր ուտի Ադամը։ Ինչքան էլ կողքից մի հատ կին գար ասեր, չէ Աստված պատվի դրա որ չուտես, կասեր։
Բայց որ ցանկությունն է, արդեն այդ ցանկությունը թողում է իր հորնում, մարդը թողում է իր հորնում օրը ու այդ ցանկությանն է հարը։ Ցանկության կամքն է կատարում։ Սա մեր մեջ է կատարում, սա մեր մարդու մեջ է կատարում։ Դրա համար Աստված ասում ցանկություն հնազանդվի քո ամուսնուն, որտեղ ամուսնուդ գլուխը Քրիստոսն է, այսինքն Աստվածային խոսքերն են։ Ցանկություն հնազանդվի Աստվածային խոսքերին։ Թե չէ եթե մենք կնոջը վերագրենք Եվային կամ մեր կողակից լինի կինը, հա կինը ինչի պիտի լուր մնա եկեղեցում, եթե նույն Սուրբ Հոգին ստանեմ, եթե նույն Սուրբ Հոգին ես էլ եմ ստանում, Սուրբ Հոգին այն բերանով խոսեմ, նույն Սուրբ Հոգին էլ կինն է ստանում։ Բայց կնոջ բերանից չխոսա Սուրբ Հոգին։ Ինչի մարաբա ստանում Սուրբ Հոգին։ Մնացած բաները, պատվիրանքները պահելու, կատարելու համար ուժատալի, խորը մտածեք սիրելի քուրս եւ եղբայրս։ Հոգևոր հասկացողությունը նորից եմ կրկնում, կյանք ու խաղաղություն։ Ահա։ Այսքան բանից հետո, այսքան չարիք, այսքան փորձություն չարչարանքից հետո հոբի 3 բարեկամները գալիս են, որ հոբին մխիթարեն։ Սա ավտոմատ կատարվում է մեր հոգևոր կյանքի մեջ, մեր ներսի աշխարհի մեջ։ Երբ որ նեղության փորձան մեջ եմ գնում, ավտոմատ իմ մտքերը ինձ մխիթարում են, իմ մտքերը ինձ հանդիմանում են, իմ մտքերը ինձ չարախոսում են, իմ մտքերը ինձ հույս են տալի, կամ հույսից գցում են։ Ավտոմատ ձևով այս 3 բարեկամները գալիս են։ Ես իմ կարդամ 3 բարեկամների անունները ովքեր են, որոնք նորից եմ կրկնում մեր մեջ են սրանք։ 3 բարեկամների անունները, նայեք, Եղիփաս Թեմնացի, որը նշանակում է Աստված հայթայթող է, կասկածամիտ։ Մեր մեջ կա սիրելիներ, միտք, որը կասկածամիտ է։ Հաստատ այս բանն արել են, որ Աստված սենց արեց, կամ դու հենց այս բանը եւ այլ է, կասկածամիտ հասկացողությունը, տեսեք, երկրի վրա բնակվող հավատացյալի մեջի մասին աստե խոսք, այդ փորձության մեջ գտնվող, այդ անցման մեջ իրավիճակի մեջ գտնվող մարդու մասին ասա գրեմ։ Ես չեմ խոսում, սա կատարյալ մարդու մեջ կա կասկածամտությունը կամ չգիտես ինչ, անցման մարդու մեջ կա։ Բաղդադ Սոքեքսին, Բաղդադը նշանակում է վեճի որդի, վեճ վիճաբանության որդի, Սոփար Նամնացի, Նամացի, Սոփար Նամացի նշանակում է մազոտ, եղեք եւ քաղցրություն, հրապույր։ Տեսեք, մազոտ, կամակոր, Եսավներ էր մազոտ, որ թարգմանվում է կամակոր, եւ եղեք, այսինքն նման մարդու վրա, նման հասկացողության վրա չես կարող հենվես։ Եղեկը, ճախճախված եղեկը, ասում է, կմտնի Եգիպտոսը եղեք է ջարդված, որ կմտնի մարդու մեջ, եթե հենվես իր վրա։ Եթե հույս դնես իր վրա, կտուժվես, ասենց ասած։ Հոգևոր մտքով ասած, կտուժվես։ Տեսեք, այս երեքը կասկածամիտ վեճի որդի ու կամակոր։ Այս մտքերը գալիս են մարդուն հոբին մխիթարելու, մթոն մխիթարելու։ Տեսեք, Եղիփաս Թեմնացին ինչ է ասում, սերներ, կասկածամիտը, ասում է, Աստված անմեղին չի պատժում, ամբարիշտը կորուստ է գնում։ Նա կասկածում է, որ Աստված ներող է, սիրող է, հավիտենական կյանք տվող է, անընդհատ օրենքն է դեմ տալի։ Անօրություն հերկողները եւ անիրավություն սերմողները նույնն են հնձում։ Այդ միտն է գալի հոբին, անիրավություն է մարել, անօրենություն է մարել, դրա համար էդի հնձում եմ ես, իմ եկավ իմ դեմ, Աստված բերեց իմ դեմը։ Այս մտքերն է գալի մարդկանց, կամ դաժե այս Աստծո խոսքը Եսարի սուրը դրսիցել են մարդիկ այդ նույն ձևի մխիթարում ես մարդուն։ Ես գիտեմ, որ շատ մարդիկ կան, որ հոգևորներ, հենց հիվանդանումա մեկը գալիս են, ինչ մեղքես գործ է։ Վեճի որդի են նրանք, կասկածամիտ են նրանք, հասկանում ես նրանք կամակոր են, չգիտես ինչ, նրանք էլ չեն հասկանում ինչ են անում։ Բայց Աստված այդ մարդկանց միջոցով փորձում է, այդ հիվանդ մարդուն, կամ ասենք ինչ-որ փորձության մեջ գտնվող մարդուն։ 22-րդ խոսքի մեջ 4 գլուխ, տեսեք ինչ ասում, հոբը պետք է որ մեծ մեղքեր արած լինի։ Եղիփազն է ասում, կասկածամիտը։ Պետք է որ մեծ մեղքեր արածած լինի, որ sense մեծ ցավի ու մեծ փորձության մեջ է։ Եթե ամենակարողին դառնաս, կշինվես, եթե անօրենությունը հեռացնես քո վրանիցը։ Տես հաստատում են, պնդում են, եթե անօրենությունից դառնաս, Աստված ողորմություն կանի քեզի։ Յանում մխիթարում են, մխիթարիչներ են եկել։
Ծովը մեկը ընկնում է ջուրը խեղդվում է, լողա չգիտի ուզում է դուրս գա, չի կարեմ, մեկը գա կայանի գլխին, դու սխալ արեցիր, որ եկար ընդրա վրան կայնար, սոտ տվեցիր ընկար ջուրը։ Մեղավորի մեկն է, կլնի թե։ Նախ պետք է դու փրկես այդ մարդու։ Պետք է հանես ջրից։ Հետո նոր ինքը կհասկանա երկրորդ անգամ ոտը չի դնի, սխալ տեղ որ սոտ չտա չընկնի այդ ջրի մեջ։ Նու օրինակ եմ ասում սա։ Երկրորդ մխիթարիչը Բաղդադ սոքեցին, որ նշանակում է վեճի որդի։ Տեսեք ոնց է մխիթարեմ հոբին։ Վեճի որդի, վիճաբանությունը։ Բերանիդ խոսքերը մեծ քամի են։ Մի խոսի։ Հոբը երբ որ խոսում է, ասիներ, հոբը երբ որ ասում է ես արդար եմ, ես բարություն եմ արել, երկրի վրա է հոբը, նորից եմ կրկնում, օրենքի տակ գտնվող մարդիկ միշտ իրաց լավ են տենում, པարզ են տեսնում։ Իսկ երկնքում գտնվողը, որը Պողոս Առաքյալն էր, երկնային էր նրա մտածմունքը, ասում էր մեղավորների գլուխն եմ ես։ Իսկ սես մարդիկ խոսալուց կասեն մեղավորների գլուխն եմ, պետք է խոսալուց կարդարացնեն իրաց, չգիտեմ ինչ, անընդհատ արդարացնում են մարմնավոր մարդիկ։ Կամ անընդհատ արդարացնում են իրաց, մենք արդարենք երկրի վրայի մարդիկ, կամ անընդհատ մեղավոր են իրաց տենը։ Երկու տիպի հավատացյալներ կան, սենց ասեմ, մարդիկ կան։ Տես ու դատապարտում ասում, բերանիդ խոսքերը մեծ քամի են, մի խոսիր, հոբին ասում։ Երբ պիտի վերջ տակ այդ խոսքերին, հասկացեք, և նրանից հետո նոր խոսեք։ Հոբին հանդիմանում են, հասկանում ես ինչ ես խոսում, հələ հասկացի նոր խոսա, խոսքը կտրում են հոբին չեն լսում, չեն ուզում մտնեն հոբի վիճակի մեջ, չեն հասկանում իրանց մոդելը այդ վիճակն էլ է, անցեկամ նոր պետք է գա այդ վիճակը իրանց մոդել։ Մի անգամից բան են անում։ Որովհետև վեճի որդի է, դուք տեսել եք հավատացյալ, որ վիճում է։ Խոսում է դիմացինը, չէ, չի լսում դիմացինին, մտածում է ինչ ասի, որ հակառակվի իրան, ինչ ասի, որ վիճի տանի։ Դա անկախ իրանից է ստացվում, ինքը չի մտածում, որ ես վիճում եմ իր հետ իրանց հետ։ Ոչ, անկախ իրանից, ինչի համար անկախ իրանից, որովհետև սատանեն է իշխում ու տիրապետում իրան։ Վեճի որդի է, վեճի որդին է տանում։ Այդ խոսակցությանը այդ բանի։ Անշուշտ պիտի հանգչի ամբարիշտի լույսը։ Հոբին եկել է մխիթարելու, ասում է ամբարիշտի լույսը պիտի անշուշտ հանգչի, այդ հենց հիվանդացել ես, ուրեմն ամբարիշտ ես եւ այլ։ Սա է ասուն չճանաչողի տեղը։ Տեսեք, վիճաբանությունը, մի բանալը մատդ փուշամտնում, ասում չես ճանաչեմ, տենց էլ բդիլնի, բայ ինչ։ Օրինակի համար եմ ասում սա, տես վիճի որդին է սա է։ Եվ Սոփարն ամնացին սիրելիներ, որը Սոփար նշանակում է մազոտ, եղեք մի քիչ առաջ որ ասեցինք, այսպես է խոսում հոբի հետ, եթե դու ուղղես քո սիրտը եւ ձեռքերը դեպի նրան տարածես, թե որ ձեռքումդ անօրինություն կա նրան հեռացրու եւ քո վրաներումը անզգամությունը թող չբնակվե։ Խորհուրդ է տալի ես էլ մազոտ է, կամակոր է, խորհուրդ է տալի։ Հասկացեք, մենք խորհուրդ պետք է տանք, լավ է, բայց տեսեք ինչ խորհուրդ է տալի։ Եթե չանես, բայց ինքը ոնց կարա չանի, եթե Աստված իր հետ չլինի։ Սա սխալ խորհուրդ է, թե ճիշտ։ Աստված ասում անօրինություն մի արա, ինքը գիտի, որ անօրինություն պետք չի անել, էլ դու էլ ինչ ես ասում, կողքից օգնա ինձի, որ չանեմ։ Ես գիտեմ, որ ծով ընկնեմ, կխեղդվեմ, լողանալ չգիտեմ, բայց մի ընկեր եմ, օգնա ինձի, որ դուրս գամ։ Ինչ ես կայնե գլխից բաներ պատմում։ Սա ես ուզում եմ, որ մեր կյանքի մեջ էլ մենք օրինակ վերցնենք, նման մարդկանց հետ այդպես երբեք չվարվենք սիրելիներ։ Ահա ժամանակ կբարձրանա, կբարձրացնես երեսդ անառատ եւ հաստատ կլինես եւ չես վախենա։ Երբ որ անօրինությունը հեռացնես եւ այլ։ Սա էլ մազոտ կամակոր։ Այսինքն Սոփարն ամնեցին ասում։ Տեսեք 20-րդ գլուխ 29-րդ խոսքի մեջ ասում է. նեղություն, աղքատություն, վախ, գերություն, հիվանդություն, սա է ամբարիշտ մարդու բաժինը իր Աստվածանից։ Ախր չկա մի մարդ, որ փորձության մեջ ընկած չլինի։ Չկա մի մարդ։ Ես նույնիսկ եմ ասում, սխալ չի հանդիմանելը։ Նաև սխալ չի, որ ինքը փորձության մեջ անգած, կոփվելու համար անգած։ Քո դերը ո՞րն է, թե ինքը փորձության մեջ է, որ օգնես իրան։ Ոչ թե այդ փորձության մեջ, ջրի մեջ ընկածին մի հատ էլ խացողը պես նոր հետ ասում։ Տեսեք, եւ
Հոբի խոսքերն էլ ես ուզում եմ կարդամ ու երևի չգիտեմ ժամանակը Տեսեք, հոբն էլ պատասխանում է այս 3 իրա բարեկամներին, մխիթարիչներին, երբ որ իրան մխիթարում են, ինքը սկսում է տրտնջալ, ինքը սկզբից էլ սկսում է տրտնջալ, նորից եմ կրկնում, որտեղ հոբը հələ կատարյալ չի, պետք է այս փորձությունը անցնի կատարյալ, որ փառած պսակը ստանա, ինքը դեռ կատարյալ չի հոբը, դեռ երկրի վրա, դեռ գրով առաջնորդվում, դեռ շարժվում է սովորական հավատացյալների պես, ոնց որ բոլորս ենք, եղել սկզբից, տեսեք, անընդհատ գանգատվում է, իրան արդարացնում է ու միշտ իր լավ կողմերն է հիշում Կորչի այն օրը, 3-րդ գլուխ, 3-րդ խոսքի մեջ է գրված, կորչի այն օրը, որ ես ծնվեցի։ Եղել է պահ, որ մենք հիասթափվեց անձրացել ենք մեր կյանքից։ Օրինակ իմ մոտ շատ է եղել, որ ասել եմ արադե չծնվեի էլի, խի ծնվա, կամ մեռնեմ պրծնեմ էլի։ Երբ եմ ես ասում այս խոսքերը, երբ որ ցաված եմ ես, փորձության մեջ եմ, ու այս խոսքերը ես համոզված եմ, բարձրաձայն ես չեմ ասել, կամ դուք էլ կարող եք բարձրաձայն չասեք, բայց ձեր ներսի մեջ միտք է գալի, այդ միտքը, այդ տրտունջը, այդ ցաված ժամանակ այդ բաներն ասում եք։ Նույնը հոբն է ասում, կորչի այն օրը, որ ես ծնվեցի։ Այն երկյուղալի բանից, որ ես վախենում էի, ինձ հասավ։ Մարդը, որ շատ բանից, մի բանից, որ շատ է վախենում, գալիս է իր դեմը դա։ Հոբն ասում է, երկյուղի, որ երկյուղում է այդ բանից եկավ դեմս։ Արդեն հասկացեք, այդ ցավված ժամանակը, այդ իրավիճակները դուրս գալի մարդու միջից, մարդու արտահայտությունից։ 6:2-ի մեջ գրված է. «Օ, եթե կշռվեն իմ տրտմությունը եւ ցավերը»։ Այնքան փորձության մեջ գտնվող մարդը միշտ, եթե մխիթարում են իրան մարդիկ, եթե խոսում են, ասում է, ինչ գիտես, այս աստիճանի փորձություն ոչ մեկի վրա չի եկել, մենակի վրա է։ Այսքան շատ, որ կշռվեր, այնքան շատ այն փորձությունները, վերագրում ու բարդացնում ու բազմացնում են իրաց մեջի այդ ցավերը, սիրելիներ։ Եվ քանի որ նորից սկսում են շարունակել, մի քիչ առաջ կարդացի, հանդիմանել հոբին, մեղավոր ես, ապաշխարա եւ այլը, հոբը սենց է ասում, 6:14 խոսքում։ Հալումաշ եղողին ողորմությունը պետք իր բարեկամիցը, թեև նա ամենակարողի վախն էլ թողած լինի։ Եթե հալումաշ եմ ես եղած, ողորմություն է պետք ինձի ձեզանից։ Մինչև անգամ եթե ամենակարողի վախն էլ թողած լինի։ Ձենել իսկ այսօր սա կատարվում է, ես ցավում եմ։ Այսօր եթե տեսնում են մեկը, որ եկեղեցի չի գալի, չէ՞, մի երկու անգամ այցելում են կամ զանգում են եւ այլը, տեսնում են էլի չի գալի, թողում են երես են թեքը։ Մոլորված է, ինքը կորած է, ինքը գար գար էլի հենա չեկավ, ծննդկանի ցավ քաշել, սիրել աստվածային սիրով, կամ ասենք հոգատարություն չկա, սիրելի քուրից եւ եղբայրս, ամեն մարդ իր շահի համար, պարզ եմ ես ասում, ես չեմ ուզում երեսպաշտություն անել։ Իր շահի համար, իր բանի համար են եթե մարդկանց հետևից։ Մենք այսօր խոսում ենք ամբողջ աշխարհով զումով, սենց ասած, ամեն հավատացյալների հետ, ովքեր որ սենց նեղված են, հիասթափված են, գայթակղված են, ես կոչ եմ անում իրանց, եկեք, լսեք այս խոսքերը, ես ձեզ չեմ ճանաչում, որ ես ինքս գամ, ում ճանաչում եմ կգնամ։ Բայց դուք տեսեք, լսեք, եկեք, զանգեք ինձի, մենք կմիանանք այդ զումին, խոսանք, դուք կվերականգնվեք, կշինվեք, Աստված ձեզ սիրում է, երբեք Աստված ձեզ բաց չի թողել ու չի էլ թողնի։ Աստված ինքը իր որդու պատկերով ստեղծված, անձնավորությունը չի ստեղծի ու անարգի։ Սիրում է ձեզ Աստված, բոլորիդ էլ սիրում է, բոլորիդ էլ կանչում է, բոլորիդ փրկությունն էլ ուզում է ինքը։ Ինքը ապացուցեց այս ամեն ինչը, որ ինքը ուզում է ձեր փրկությունը։ Ինչով ապացուցեց, իր որդուն խաչը բարձրացնելով, իր ամենաթանկ խոսքը սպանելով խոսքի։ Եթե ես արդար լինեմ, 9:15 խոսքում է գրված, եթե ես արդար լինեմ, պատասխան չեմ տա իմ դատավորին։ Պատասխան չեմ տա, իմ դատավորին պիտի աղաչեմ։ Տեսեք, հոբն ասում է, ես արդար չեմ, արդար մարդ չկա, հենց տեղ էր հոբի կատարելությունը, իր հասակի, իր չափի մեջ, բայց ինքը կատարյալ վիճակի մեջ էր, իր հասակի մեջ էր կատարյալ։ Ասում է, եթե ես արդար լինեմ, ամենակարողին ո՞նց կարամ ես պատասխան տա։ Ես պիտի խնդրեմ իրան։ Մենք այսօր աղոտ կանելուց ասում ենք, Տեր, խնդրում եմ, այս արա կամ խնդրում եմ սեն։
Ես չեմ ասում տեր, պետք է սենց անես, պետք է աղաչենք ու պաղատենք ոչ թե պատասխան տանք, այլ պետք է խնդրենք իրան, որտեղ ինքը մեր դատավորն է։ Մենք դատավորի առաջ ենք կանգնել, մեղավորներն են կանգնում դատավորի առաջ։ Ու այս դատավորի առաջ կանգնած պետք է գոռան վրեն, որ մեղավոր է։ Հակառակը պետք է խնդրեն, որ միգուցե գութը շարժվի ին վրա։ Լավ, 9:20 խոսքում էլ գրված է. Եթե ես արդար լինեմ, բերանս ինձ կդատապարտե, տեսեք ինչքան է հոբի հասկացողությունը բարձր, որ էլի հասկանում է, գիտակցում է, թեև երկրի վրա է, բայց կատարյալ է, Աստված ասեց, կատարյալ է հոբս, տեսա։ Որ ասում է, թեկուզ ես ինչքան էլ արդար լինեմ, մեգա լեզուս բերանս ինձ կդատապարտի։ Հակոբոսի մեջ է գրված այդ տեղը, որ կատարյալը նա է, ով բերանով չի մեղանչում։ Ու շարունակության մեջ ասում է 21-րդ խոսքում. Եթե ես կատարյալ լինեմ, իմ անձը չեմ ճանաչի, կյանքս կառհամարեմ։ Բայց ինքը կյանք արհամարում էր հոբը։ Տեսեք ընթացքի մեջ է, բաներ սովորում ինքը ահագին։ Կյանքը չէր արհամարում, որ ասում էր, ես ինչա, խիս հենց էլավ, զզվատեր ասված, խի չես պատասխանում ինձի, խի ես բանը թույլ տվեցիր ինձ, իր կյանքը չէր արհամարում, բայց ստեղ 21-րդ խոսքին ասում, եթե ես կատարյալ լինեմ, իմ անձը չեմ ճանաչի, ու կյանքս էլ կառհամարեմ, երկրի վրայի կյանքս կառհամարեմ։ Միթե քեզ 10-րդ գլուխ 3-րդ խոսքում, միթե քեզ ասուն ասում, հաճելի է, որ հարստա հարես քո ձեռքի աշխատանքը եւ չարերի խորհրդին լույս տաս։ Միթե քեզի հաճելի է Տեր Աստված։ Շատ է պատահել մենք փորձության ժամանակ գանգատվել ենք Աստվածանից։ Ես սենց անեմ, ծիծաղում են սաղան հավատները մեր վրան, բախր ես հավատացյալ եմ, բանձի սենց են ասում, գանգատվում ենք։ Տեսեք նույնը հոբը գանգատվում է Աստծո առաջին։ Ցաված փորձության ժամանակա ընթացքի մեջ 16:2 գրված է. Դուք ամենքը ձանձրացուցիչ մխիթարիչներ եք։ Ես էլ ձեզ նման կխոսեի, եթե ձեր հոգին իմ հոգիի տեղը լիներ։ Այս մխիթարիչներին ասում հոբը։ Ձանձրացուցիչ մխիթարիչներ եք։ Ձեր հոգին, որ իմ մեջ է լիներ, ես էլ ձերպես կխոսայի։ Իր հոգին ո՞րն էր, սիրելիներ, կասկածամիտ, վեճի որդի, կամակոր։ Այդ հոգին, որ ես էլ կասկածամիտ լինեի, ես էլ վեճի որդի լինեի, ես էլ կամակոր լինեի, ես էլ ձերպես կխոսայի։ 30:13-ում գրված է. Հասակով ինձանից փոքրերը ծաղր են անում եւ աշխատում են իմ կործանման համար։ Նորից կանգատ 30:20-ում ես քեզ Տեր աղաղակում եմ եւ դու ինձ չես պատասխանում եւ ինձ մտիկ չես անում։ Փորձա ժամանակ կարծես թե մի ժամը մեր համար տարիներ է։ Խիչի ես փորձությունը վերանում մեզանից։ Մի օր անցնում մենք գիտենք ինչքան է, ես իմ ինչքան անցավ ու բողոքում ենք։ Տեր միջև եփ, Տեր խիչ ես թողելու։ Իսկ նորից եմ ասում Հակոբոսն ասում է երան նրանով կհամբերի միջև վեր։ Հակոբոս նշանակում է ապաշխարության, Հակոբոսի թղթերի մեջ բոլոր այս ապաշխարության փորձությունների մասին է գրված։ Հենց իր անունի համապատասխան։ Տեսեք Հոբն ասում է 30:28-ում. Սևացած եմ ման գալիս, բայց ոչ թե արևից։ Երբ երկոցի մեջ կհիշեք, Քրիստոսը Փեսանել է ասում, ես սև եմ, բայց շատ գեղեցիկ եմ, հարցին ասում։ Սևացած եմ ման գալիս, բայց ոչ թե արևից եմ սևացած։ Բայց ինչից։ Ինչ ազգությամբ նեգրեր ծնված ինքը սևացած էր։ Ոչ, եթե նեգր ծնված էր, չէր ասի սևացել եմ, ուրեմն ուրիշ գույն այլ է որ սևացել է։ Սա հոգևոր իմաստ է։ Հոգևոր իմաստ է, փորձությունների տանջանքի իմաստն է, որ սևացել եմ, քեշացել եմ։ Այս փորձությունների այս ցավերի մեջ տանջալից վիճակի մեջ է։ Սև վիճակի մեջ եմ, խամրած սև հասկացողությունը, վատ հասկացողություն է հոգևոր իմաստով, խամրած, կեղտոտ, չերևացող, սենց ասած։ Փորձան մեջ մարդը խամրում է, սևանում է։ Սևանում է, մարդկանց բանը անեմ, արդեն հիասթափվում է եւ այլ, ոնց որ ստեղ Հոբն է։ Ուշադիր եթե կարդաք այդ գիրքը շատ բան կսովորեք, սիրելի քուրս եւ եղբայրս։ Տեսեք 31:9 խոսքում էլ ասում է. Եթե սիրտս մոլորվել է մի կնոջ մասին, եթե ոսկին շինել եմ իմ հույսը,
Եթե ուրախացել եմ ատողից կորուստովը, թող տերն անի։ Հասկանում ես Իրանա գովումս թե։ Եթե ասում սիրտս մոլորվել է մի կնոջ մասին, այսինքն կին նորից եմ ասում ցանկությունն է։ Եթե ես ցանկացել եմ ինչ-որ ագահության, ցանկացել եմ այն մարդու կորստով, կամ ուրախացել եմ մեկի իմ ատողին, որ ինձ ատում է մեկը, ու իրան փորձությունա գալի վատ բանա իրավիճակա պատահում, միթե ես ուրախացել եմ իրա վրա։ Աստունա բողոքեմ, չէ՞, եթե այդքան բան արածածլնեի, այն ժամանակ նոր թողես փորձություններ կասեի հա։ Շատ ժամանակ մեր փորձությունների ժամանակ սիրելիներ մեկ չենք հասկանում, ինչի համար է դա։ Պետք է չի մեզ հասկանալը թե այդ փորձությունը ինչի համար է, այդ փորձության մեջ մեզ պետք է հասկանանք ոնց վարվենք, որն է ճիշտը, որ աղաղակենք ասու խոսքով վարվենք, Քրիստոսով վարվենք ու առաջ գնանք։ Սա է ամենակարողն ու ճիշտը։ Սիրելի քուրս եւ եղբայրս, այսքանով ավարտենք շարունակությունը երկրորդ մաս կանենք ժամանակը արդեն չի երիկը, երկրորդ մասը արդեն գալիս է հոբի օրհնությունը, ասու հետ խոսակցությունը, ավելի հետաքրքիր է երկրորդ մասը, նորից եմ կրկնում, որը մեր մեջ է կատարվում, մեր կյանքում է կատարվում։ Եվ մենք պետք է հասկանանք, գիտակցենք, ուրախանանք ու ցնցանք սրանով։ Ես նորից եմ կրկնում, հիացած եմ։ Ես որ կարդացի հոբը հոգևոր իմաստով, այն մարմնավոր որ նոր էի հավատքի մեջ, այն ժամանակ ես մարմնավոր էի կարդում։ Ու ասում եմ, այդ ինչ մարդ է էլի դիմացել է, մալադեց հոբին, սենց էի մտածում։ Բայց հիմի մարմինս փշաքաղվում է։ Ես արդեն սենց հիանում եմ, ասում Տեր Աստված, ես մի քանի պահեր անցել եմ այդ փորձության միջով։ Չէ որ Աստված երեք այսօր հավիտյան նույնն է, հոբը չի մնացել երեկվա մեջ պատմության մեջ։ Հոբն այսօր էլ է, հեկուցել կլինի երեք էլ է։ Հոբի պատմությունը, հոգևոր պատմություն ես նկատի ունեմ։ Դրա համար սիրելի քուրիս եղբայրը զորացեք, այսքան որոճացեք, մանրացրեք, մինչև հաջորդ երկրորդ մասն էլ շուտով կնկարահանենք ու նորից եմ կրկնում, շատ շինություն, շատ մեր կյանքն է, հոգևոր իսկական սիրո կյանքն է հոբի գիրքը։ Ես նորից եմ կրկնում, հիացած եմ։ Դուք էլ լցվեք հոգով, դուք էլ սիրեք Տիրոջ ամեն մի պահն ու ամեն մի խոսքը։ Այսքանը լինեք օրհնված Հիսուսի անունով, ամեն։